Բարև ձեզ, ինչպես եք, մեր մոտ այսպես տրամադրությունը, ինչպես տեսնում եք, ոնց եք։ Այսօր սենց լուրջ հոդվածներ, լուրջ անալիտիկան, լուրջ ամեն ինչ ենկոմ եմ դրել, որ սենց մի քիչ սենց Ետենց ղժացող լայվ անեմ, որովհետև այսօր տենց հասկանում եք, ասենք կարդում եմ Իսրայել-Պաղեստինյան կոնֆլիկտի զարգացումը, ինքը զարգանում է, ինքը կոնկրետ արդեն սկսում է եռալ, կարդում եմ, թե Հորդանանը Եգիպտոսը ինչ որակի գաղտնի հանդիպումներ են անցկացնում ազգային անվտանգության ղեկավարների մակարդակով, որպեսզի կարողանան կանխորոշել, թե Իսրայելի հուլիսին հայտարարելիք անեքսիայի վերաբերյալ այդ պետությունները ինչպիսի դիրքորոշում պետք է ընդունեն, կարդում եմ ինչպիսի այսպես վերաբերմունք են ցուցաբերում արևմտյան երկրները Ռուսաստանի Դաշնությունում այսօր տեղի ունեցած հաղթանակի շքերթի մասին, կարդում եմ Իրանի պատրաստվածության մասին այն առումով, թե ինչպես են իրենք կարողանալու դիմակայել այդ առաջիկա մեծ ալիքը, որը սպառնում է իրենց գոյությունը առհասարակ, հետո այդ ամեն ինչը կարդալու արանքում մեկ էլ գալիս Հայաստանի նորություններում այսպես վիճակա մոտս էլի սենց այն որ սենց չես կարողանում էլի արդեն սենց չի կարա սենց լուրջ չի կարա լինի ու ես ուզում եմ այսօր մենք we're gathered here today եկել ենք հավաքվել ենք ես ձեզ հրավիրում եմ այստեղ in live որ մենք խմենք լուսահոգի Հայաստան կուսակցության եւ Արմեն Սարգսյանի օղորմա տասը որովհետեւ this cannot be serious ես չեմ կարա այդ մերձավոր արևելքը թողած նախորոք ասեմ կոկոլին եւ ամեն ինչից շատ վախեցող Հայկոին ես գիտեմ որ դու դերասան տղա ես կյանքում իրական զենք բռնած չկաս բան այս խաղալի կատրճանակ չկարելի անդեղ տրենիրովկան ոբշեմ չասեք մեզ սպառնում են շնաբարոտ դուրս պրծուկների հովանավորությամբ աշխատող հազարավոր դոլարներով գրաֆիկ դիզայներներ գործի վերցրած Աթենքի զանազան թաղամասերում նախկինների լափամանները թաքցրած էակները հերիք չի դեռ նրանք մեզ զենքով են սպառնում մենք ձեզ ցույց կտանք հեղափոխության իսկական բլա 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 ուղիղ թափող հայտարարություններ տակներդ մի արեք էդ էլ վախտը չի երկու շաբաթից այտենց արխային կանեք ձեր տակները շատ ինքնաբուխ ձևով դա կստացի կստացի դա որովհետև ձեր նման սենց էլի չի շալակում էլի տարածաշրջան են ամեն ինչ որ էփվում է գեոպոլիտիկան դա մի բան է կոկոլ ջան որ ինքը կոնկրետ կանխորոշիչները հաստատում թե ով տարածաշրջանում կգոյատևի հասկանում ես ունես չի որ մենք սաղս պետք է գնանք Թուրքի բաժին դառնանք ինչա թե քո զորբայությունը sorry ինչ որտեղ այդ քո կանգա զորբայությունը բայց մենք սաղս ձևացնելու ենք որ այդ քո զորբայությունն է ոբշում ինչա թե զորբայությամբ չամրվել ես ըսղաշ միտք է Հայաստանի ջանին էլի մենք չենք պատրաստվում այտենց բան անենք էլի հասկանում ես как вы с нами так и мы с вами հասկանում եք չի կարելի ձեզ լրջորեն վերաբերվել որովհետև այն ինչ որ դուք երեք արեցիք դա ինքնասպանություն էր ու ես այստեղ հատուկ եմ ուզում սա շեշտել հատկապես այն մեր Facebook-յան ազիզ ախպերության համար ովքեր ասած ստատուսներ էին գրում իբր ես զարմանում եմ որ դուք զարմանում եք ուրիշ բան եք սպասում չգիտեմ ինչից ուրիշ բան եք սպասում ես եմ ինչ չէ որ դա միշտ է եղել եզի հայվան շունշանգյալ չգիտեմ այդ ձեր սիրուն Երևանյան քֆուրներով որ տալիս եք Հասկանում եք ժողովուրդ ջան, մենք ստե հավաքվել ենք լայվ ենք անում նրա համար, որ ոչ թե ասենք թե որ անձից ինչ ենք սպասում, այլ հավաքվել ենք, որ Վարդուշցյան, Պողոսը, Վալոդը եւ այլնը իրանց տանք հասարակության մեջ որոշակի չափորոշիչներ, պետություն կառուցելու որոշակի ենթագիտակցական բնազդներ, սիգնալներ։ Նա նշանակում է հետեւյալը. Իհարկե ես գիտեմ, որ Ելիզավետի չի, Ելիզավետի բաստակա Իհարկե ես գիտեմ, որ կոկոլից հրաժարական պահանջելը դա նույնն է, ոնց որ մարսեցիներին, սենց ասել եմ միացած թարգիկ մարսը, վաղվան սա տեղափոխվում եք, ոբշում, շատ գազային օթերով պարուրված Վեներա Բանեսյանեյան, հա?
Իմ հիմնական մեսիջը նա է, որ անկախ նրանից, թե ինչպիսի էակ է նստած նախագահի ինստիտուտում, վարչապետի ինստիտուտում, ազգային ժողովի ինստիտուտում, մենք այնքան զգոն ենք որպես քաղաքացիներ, մինչև ամենավերջին Պողոսած Պողոսը, то есть մեր самые слабые звено, այդ սաղ այդ 3 միլիոն վարչապետների լեզուս չի ֆռում, ասեմ, քաղաքացիների մեջ ամենա թույլ ամենա ոչ այսպես չգիտեմ ինչ օղակ հանդիսացող քաղաքացին անգամ պետքա ունենա պետական ինստիտուտները օբյեկտիվորեն գնահատելու ինչ որ չափորոշիչներ ու այդ իրա խալադիլնիկը չի այդ իրա կնգա մունաթը չի այդ իրա ես ասենչին սիրում եմ այնեն չի երեխան ասենց էր քշում այն մեկը սենց չգիտեմ ինչ հա մենք սաղ ազգով չենք պատրաստվում սաղս իրար հետ սենց ապրենք մի տան մեջ ու եսի միջ այդպես բաներ չենք անում զենքը շեղում է թեմայից մենք չանենք Նիկոլի ստորին ատամնաշարն էլ մեզ շեղումա պետություն կառուցելու գործընթացից, բայց մի կերպ դիմանում ենք, այնց որ սենց, հա, այսպես լցրեք ընկերներ, գավաթները լի, թող այոց գինին, в общем, սենց վիճակները, այսօր սենց է, զենքով եմ լայ մտե ժողովուրդ ջան, fake զենքով, ոնց որ Նիկոլի ամբողջ հեղափոխությունն է, սաղ fake է, այդ աշխարհի ամենա-fake զենքն է, որը եկել օգտագործվել է հայ ժողովրդի դեմ, ես էլ fake զենք, այս էլ իմ fake զենքն է, ես էլ եմ հակել եկել եմ ժողովուրդ ջանի, մի էսա ձևը Մենք գիտենք, որ Արմեն Սարգսյանից որպես այդպիսին չեն կարող եսիմ ինչ սպասել, մենք գիտենք, որ մյուսից ես ինչի չեն կարող սպասենք, բայց իրանք պետքա իմանան, որ մենք չենք սպասելու, որ իրանք մեզ դնեն խոտի տեղ։ Խոսքի մենք ես մաշին կանեմ, մենք չեմ կարող ասեմ, ես մաշին կանեմ, ասենք այդ Արմեն Սարգսյան ուզում է նստի կոճղին ուտի պերաշկին ու ես ասում եմ չնստես կոճղին, չուտես պերաշկին։ Հələ մի հատ կանգնի ձյաձ ջան, արդեն overweight ես, կյանք, արդեն լավ չես, քայլելը լավ է քո համար, ձյաձ, սոս քշի գնա ախպերս, անտառով քայլի, ես այդպես քայլացնում եմ, բերեմ գցեմ Արցախի սիրուն դաշտերը, հանդերը, այնտեղ արդեն որսորդները, Արցախի ժողովուրդն է, Արցախ ասելով ի նկատի ունեմ բոլոր հայերին, Արցախից լինի Հայաստանից, թե Սփյուռքից Ովքեր մի թիքա հող անգամ, այսքան հող անգամ չեն պատրաստվում Թուրքին տան, դրանք իմ համար արցախցի են, որովհետև դա է, ատեղ է կանգնած մեր Ստալինգրադը, մենք սաղ Ստալինգրադ ենք, սենց je suis Ստալինգրադ, սենց վիճակով էլի, ոչ թե je suis Շախլի, je suis կոնկրետ Ստալինգրադ, ոբշեմ, այդ իմ Ստալինգրադն է, այս սաղին ոբշի Արցախ եմ ասում, հմի ձյաձին քշում եմ դեպի Արցախ, որ հետո այդ արջի հարցերը լուծենք Հիմի մենք երեք տեսանք, որ իրանց թվում է, որ իրանք ընկել են իրանց մոր 90-ականների փորը։ Իրանք լավ են զգալու։ Ըլմի այդ անտերշուն հայիվան կոկոլը, կորանտերի բուծած, մեծացրած եւ այլն եւ այլն։ Եվ ըլմի այն Վազգեն Սարգսյանից ապտակ չկերած, ապտակ կերած աստիճան ստացած, բայց դասը չսովորած։ Կարող է ես մտածում ըստերի պատ կա, որ կարող է Queen Elizabeth II ավելի բաբաթին չափալախ է սրան վախտին հագցրել, դրա համար ում չափալախ, ումից կերած չափալախը, որ ամենամեծն է, ըստ դրա ինքը տենց աշխատում է։ Դե հիմա մենք էլ ասում ենք ես էլ տենց մի հատ օպերացիա չափալախ եմ սկսել, որ ասենք մենք սաղս հիմա Արմեն Սարգսյանը մի հատ քան բաբաթին չափալախ տանք սենց ազգային, որ դաժե սաղ թագուհիների ու թագավորների սենց կոալիցիոն ուժերով կազմավորված ընդեղ չգիտեմ, անտանտայի մի եկյա չափալախը, իրան տենց չշեղի էլի, ինքը իմանա, որ ստեղ հայոց լեռներն են, ստեղ ենք խոսում ենք լեռնցու լեզվով ախպեր բան սևը կապած Բանեսյանի այս խաչևից այսենց քաշած չգիտեմ պիստոլետ այսպես չգիտեմ ինչին քարուս գոտ կատեղով որտեվ իրանք պետքա դա լսեն այդ Երբ որ մենք խոսում ենք սահմանադրականության վերաբերյալ, օրենքների վերաբերյալ, ես չեմ ընդունում որևէ մեկի, տայես կոմենտարյան, որ թե բա հիմա էլ եք շարունակելու օրենքով, հիմա էլ եք շարունակելու չգիտեմ ինչ, Ոչ թե շարունակելու ենք, նոր ենք սկսել, մենք պարտադրելու ենք դա, և պարտադրելու եղանակները կան, և ընդդիմության ջանը սաղ լինի, ես այսօր շատ այսպես մեծ ուրախությամբ եմ կարդացել հատկապես Արթուր Վանեցյանի հայտարարությունը, որ հստակ ասեց, որ ես իմ թարգմանած լեզվով եմ այդպես բաները կարդում, ֆիքսում, այդպես կուլտուր-մուլտուրի մեջ չեմ, որտեղ ես կաստում շլվակ չեմ, այնտեղ ինքը ասում է, որ վсё, Մարուքյան, կապուտ, Միակ ընդդիմությունը, որ մենք ընդունում ենք ներխորհրդարանական, դա ԲՀԿ-ն է։ Այդ նույն ձևի մենք ասում ենք Արմեն Սարգսյան կապուտ, ձյաձ ջան,
Հեգնա, կյանք ջան, հրաժարական ես գրում ինչ ես անում, չգիտեմ, այդ ուտկայերը տենց բաց թողել, ծննդիդ երևի քեֆդ լավացել էր, չգիտեմ ինչեր երկեր են, երևի Նիկոլից այդ է սովորել, լիքը ուտել, բղկալ եւ այտենց ինչ որ օթում պտտվող լուրեր հանեն, յանամ թե ինքը հրաժարական ատալու էսյանյան, հետո հելնում տենց քշեր Վահազանի ստորագրումը, այն ԼՀԿ-ներ ձևա տալիս, եւ հիմա չեմ կարող ստորագրեմ, սամաչում եմ, ես շատ կուսակցություն եմ, ես չեմ կարող, ես պետքա սենց այս գիշերը սաղ սպասեմ, հետո առավոտը կբացվի, հետո նոր առավոտը իտո չեմ ասի, տենց միանգամից սավանը չենք փռում, վրի կարմիր խնձորից ցույց չենք տա, միանգամից բանը այդպես շոկի է բերում, մենք մի հատ ասուլիս նախ կանենք, որ համաձայն սաղ ալամ աշխարհը գա, հետո նոր մենք ձեզ կասենք ինչա կատարվել գիշերը, այս դու մի ասա, այս ԼՀԿ-ն լավ էլ ախպեր ջան, իտո что կարմիր խնձոր, ասում եմ ես մին ասեմ, դու 1009 հասկացի, ես իմ այնքան անգամ են իրանք սենց իրանց կուսությունից զրկվել երևի Արմեն Սարգսյանի հետ դրային այսպես բանակցություններում, որ նի то что առավոտին չսպասեցինք, ախպեր քշերվա միլիոնին մարդը հետ սպասում էր, ծնունդը վերջացավ, դե ինքը անգլիացի է, չէ՞, սենց ուրեմն սենց նայեց, այս գիշերը մոխրոտիկի պես, այս 12-ը խփեց Արմեն Սարգսյանը, դարավ դդում, սենց դդում ալով, էլ վсё, էլ պրծավ մոխրոտիկի երազանքը էսյան էր, հելավ այդ ապուժությունը ստորագրեց, այսօր էլ նենց խոխմա ազգային ժողովում որ հավաքվում են ու իբր իրանք գույքահարկի օրենք են ինչ որը տենց էլի քննարկում հա կստացի աշկները լույս MVF-ից 290 միլիոն իսիմիշքան վարկ են որոշել այսօր ազգային ժողովում վերցնել Հայաստանի անունից ձեր անունից էլ դուք եք վճարելու ժողովուրդ ջան ու բանը 88 կողմ քվեարկության միշ կայֆ աչես մեռնում ես 88-ի 88 հոգի կողմ ա քվեարկել արա դուք այնքան դեբիլ եք հասկանում եք դաշը սենց այնքան գեղցի է քանի որ ձեր ԿՊ-ի տնօրենն գեղցի է ինքսս խուճուճ կերպար է էլի ինքս արտուկով էլ չի արտուկվում է տանտերի մազը դուք դաշը չեք ջոգում որ ձևի համար մի երկու հատ ԼՀԿ-կան տենց կայֆերիկներ էլ պետք թողեմ ոնց ասեք տենց Մանեթ Հանդիլյանը բասես դուրս ա գալիս ես աշխատել եմ շատ հայտնի միջազգային մեծ կորպորացիայում եւ մենք գտնում ենք որ երկրում սոցիալական իրադրությունը նախկինները ներկաները սաղվատն տեսեք ես ինչքան լավն է տեսեք ես ինչքան լավն է մեծ վիճակների մեջ հասկանում եք siz դրածոներից պահեք մի երկու հատ զապասում ունեցեք sense անգլիախոս sense բան sense որ sense ապայման կասինք են կապում են չնայած 65 տարեկան է չեն անցել բայց իրանք արդեն էս կասինկով հերմեսով պատտվող ծտեր են բաներ իրանց թվում է տենց իրանք sense you know dominatrix վիճակի մեջ են sense մտնում պահում եք այդ երկու թքայից ոբշե մի երկու հատ տես չալաղաջ եք պահում կամ չգիտեմ եթե շատ մինյոն եք տենց մինյոններ եք ֆիլե պահում այդ մինյոնները դից երկու հոգի դեմ ա քվեարկում ասենք թե էլի համապատասխանաբար Սա իրանց ասում եմ այսօր դու հոգի հանգստի արարողություն էի նայում այսօր ես ոչ տխրել եմ ոչ չգիտեմ էմոցիա ոչ մի բան խնդալուց մեռել եմ ասում եմ եթե դու մոնիտորինգ ես անում մի ամբողջ տարածաշրջան որի թվում գտնվում են Ինչ ասեմ, սենց պահպանողական իսլամական պետություններ ու դաշը պահպանողական Սաուդական Արաբիայում ձևի համար մի երկու հատ դեմ քվեն թողում, հասկանում եք, ինչքան դեբիլ են սրանք։ Ես այդ ալիքը փոխում եմ Հայաստան, ծիծաղից մեռնում եմ։ Այսօր ես ծիծաղից, սենց էս էլ չկա արդեն։ Չի կարելի իրանց լրջորեն անդրադառնալ ժողովուրդ ջան, իրանք ասես faces like the wicked witch of the west, այանց իրանք անհետանալու են, էլի, որովհետև Սա ես մեռնում եմ սրանց այս ձևերից էլի Սամնեդրական դատարանի չքնաժամ եմ որ մակունցս ես դուսա գալի բան սենց այս տարիա մազերը ֆենել սովորել բան սենց մոքոներով սարկում ասանց Ոնց իրան թվում է ինքը սենց բիսպիցի մոմ Տարփինե Հովհաննիսյանը բան սենց այո ոչ ոք չի կարող մեզ պատասխանատվության ենթարկել սենց բաներ եմ ես մեռնում եմ German movie էլի իսկականից երեխայի կայ Լագոտներ Արփինե Հովհաննիսյանի պես խոսալու համար պետք է նախ առաջ Արփինե Հովհաննիսյան լինել հասկանում եք ու դուք դաժե չեք ձգտում Այն որ սես դաժե ինչ ասեմ այդ որ տենց կամերաների դեմ եք տենց ֆենած մազերից կամերան անջատում ես մակունցը սենց է դառնում սենց թրջացում սենց աշկերը բաները սաղ կախվում է սենց գնում է օրնայում սենց ծխելու սենց ներվային սենց ծխելու էսյան հենց չծխա ժամանակ սենց անում ասում Կարդացել եք այդ Արփինե Հովհաննիսյանի գրածը սա բացատրում է սահմանադրությունը ոնց չի կարելի խախտել Յախկարա Հիմա այդ կամերան մի հատ նորից միացրեք հեսա ես դրանց կասեմ այդ նախկիններին ես կասեմ այս վիճակներ որ ես ոնց խնդում եմ իհարկե բայց միջազգային տեսանկյունից ժողովուրդ ջան դա մեծ խայտարակություն է
մեծ խայտառակություն այն առումով, որ դա չի հանդուրժվելու տարածաշրջանում որևէ պետության կողմից։ Они тупо нерукопожатные, ուստի даже իրանց կորոնավիրուսը հաշիվ չի, հասկանում եք, իրանք այդքան դեբիլ են։ Մենք այս աստիճան դեբիլների կառավարություն, ազգային ժողով երբեք չենք ունեցել։ This is the debil and the debiler, այսինքն վիճակա, ու մենք հիմա սա ձևացնելու ենք, որ անում այո, եկեք քննարկենք Լիլիթ Մակունցի կարծիքը այս համանդրական փոփոխությունների վերաբերյալ օրենքի մասին, եւ որքանով է իսկապես համանդրական, որ երեք դեռևս Ալամ Աշխարհի անունից իրան պաչիկ տված կնգանից ստացած պաչիկի շրթներքի հետքը իր դեմքին կրող այրուլիկը պետք է ստորագրի սա, որքանով է դա համանդրական, որքանով խնդալու է։ Արդեն ամբողջ մամուլն է գրում, եվրոպական կառույցներն են գրում, սա չի անցնելու, ու սա շատ ճիշտ գործընթաց է, սա հենց այն գործընթացն է, որի միջոցով մեր հասարակությունը պարտավոր է անցնել, թրծվել ու հասկանալ, որ չի կարող լինել փողոցից եկած իշխանություն, որ փողոցից գալիս են իշխանության փողոցայինները։ Այ ոնց որ ձեր ամուսիններին ու կանանց դուք փողոց դուրս գալուց չեք բանանում, հենց առաջին մեր ձեր դեմը դուս եկած։ Այդ ձևել չի կարելի իշխանություն փողոցից բերել դնել, որ ամենապրիմիտիվ պետականության հիմունքները ոչ միայն չեն հասկանում, այլ թքածում են ու խնդում են մեր վրա, դրա համար մենք էլ իրանց վրա ենք խնդում։ Այսօր ես տեսա, որ արդեն ադրբեջանական պրեսան, այն իտալական հոդվածը թարգմանել է ու ցույց է տալիս, թե ինչով է զբաղված կոկոլը ու կոկոլի կնիկը, հա? Ու ես բավականին ծանր եմ տարել, մոտ 1 տարի է, ադրբեջանական մամուլում Հայաստանի վերաբերյալ հոդվածներում իրենց տոնայնությունը։ Ես ծանր եմ տարել այնտեղ շատ ավելի հաճախ արդեն հանդիպող ռուս փորձագետների կարծիքները, որոնք եթե առաջ միայն Սերգեյ Մարկովն էր, որ ես գիտեի շատ հստակ ինքը ադրբեջանական լոբիստ է, Նա չի թաքցնում, դա ադրբեջանցիները չեն թաքցնում, ապա հիմա նրանից բացի գոյացել է մի ամբողջ պլաստ նման ռուս փորձագետների, որոնք արդեն շատ այսպես հղկված, ավելի կորպորատիվ ինքնություն պատկեր կրող, լիքը փող ստացած ադրբեջանական պորտալներում, դա լինի Եվրոպա, դա լինի Մոսկվա, ուղղակի մեր վրա ղժում են, Մյունխենի խայտառակությունից հետո, դա շատ ավելի հստակ էր, ես ձեզ ասում եմ 100% երբեք ադրբեջանական մամուլը, մինչև այս թավիշը, նման հոխորտոցով, նման տոնով, որ սենց շաբաթը 2-3 անգամ մի հատ Գանջալիևով, շաբաթը 2-3 անգամ այդ ռուս փորձագետներով, այս աստիճան, մեր վրա խնդացած չի եղել երբեք, Причем եթե առաջ հստակ երևում էր, որ իրանք պետքա շարադրեին, ինչ-որ մոգոնեին, ինչ-որ սենց հեծանիվ պտի բացահայտեին, որ համոզեին, ու հասարակությունը իսկապես չէր համոզվում ադրբեջանցիների, հատկապես այնտեղի ազգային փոքրամասնությունները եւ այլնը, շատ լրջորեն էին ընկալել ապրիլյանի մեր հետևանքները, չէր ստացվում Ալիևի մոտ, այս ինֆոպատերազմը, խոչուկի ասած, միդիագրագիտություն չէր ցուցաբերում Ալիև այն ժամանակ, իսկ հիմա ինքը սա ցուցաբերում էր, ու ես ձեզ ասեմ այսօրվա իմ ուրախության պատճառներից մեկը, որտեղ ես այսօր վերջապես տեսա այն հին տոնայնությունը հիշեցնող հոդված ադրբեջանական մամուլում, այն որ սենց պրոստը ինչ-որ փաստ որ տեղի է ունեցել Հայաստանում քաղաքական, ներքաղաքական, պրոստը ֆիքսում են, ոչ մի բան չեն կարողանում վրայից ավելացնել, խաղալիք ատրճանակա, մատա, խաղալիքա, իսկական չի, պրոստը տենց տրամադրություն է, ես տենց սիրում եմ սենց տրամադրությունը, սենց զինած, սենց պահել բան, ոբշեմ, լայվի սկզբում ասել եմ, կեֆս տենց բերեց վան, ժողովուրդ ջան, զույն չայնիկն արկուզում կդնեմ, այն իրով է, Այսօր ես ադրբեջանական մամուլում տեսա այդ մի նյութը, այն մի էջում, որտեղ ղժում էին կոկոլի վրա, կնգա վրա, խնդում են մեր վրա, Գանչալիևը հոխորտում է, որ սրանք հեշ այվաններ են, իրանց թվում է իրանց ազգային ինքնորոշման իրավունքը միջազգային հարթակներում իրանց ինչ-որ բան ներկայացնում է, այնտեղ իրանց Զակի Ռգազանը խոսում այսյալ, այո, մենք օգտագործեցինք շփման գծի վրա բանի կրակոցների նվազեցումը այն առումով, որ մենք տեխնիկական, ինժեներական աշխատանքներով կարողացանք մոտենալ առաջնագծին բլա, բայց ասում է, այդ չար Ղարաբաղցիք, այնտեղ դրել են կամերաներ, այնտեղ դրել են չգիտեմ ինչեր, այդ ամերիկացիքը դրան յաման են դրանց օգնել են, հա, մենք չենք կարողանում, որտեղ երբ փորձենք հարձակվել, սա ֆիքսվում է այս կոմենտում, այսինքն
Չնայած այդ Արցախի գեներալների արած գործունեությունն է եւ դա հենց իմенно ապրիլյանից հետո ձեռք բերած մեծ նվաճումներն են, որոնք ֆիքսված են Վիեննայի Սանկտ Պետերբուրգի Ժնևի պայմանավորվածություններով, կներեք որ շրջանում ենք, օքեյ, բայց այնտեղ ուրեմն դեռևս կա այդ այցելն էկոնոմիկ իրանց ՊՆ-ի այդ հայտարարությունը, այսինքն որ նստած խոսում ասենց հենված լոքշի մեջ այս կոմենքոնից դուր չէր գալիս ու մեկ էլ ահա մեկ է տեսնում մի հատ այսենց վերնագիր Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը հանդիպել են երկու պարագրաֆ մենակ այն մնացածները բան Նիկոլիկը չգիտեմ ինչը Հայաստանը չգիտեմ այս ինչ շփանգիծը ես ինչ 10 պարագրաֆի 3 պարագրաֆ 5 պարագրաֆ այս կոմենքով ստե երկու պարագրաֆ ու դա ինձ դուր եկավ այսինքն իրանց համար վերջին հույսը այս կոկոլակրատիան է այս լակոտակրատիան է իրանք իսկապես ներդրել են այն գործընթացների մեջ որոնց հետևանքով մեզ կգային իշխելու նավթի սիրահար Ելիզավետովիչը, կգային մեզ իշխելու կոկոլի պես ամբողջովին պատահական մարդիկ, ովքեր պետական կառավարումից ոչինչ չեն հասկանում, եւ իրենք իսկապես բանակցություններ կոչված գործընթացներում Թավշի հետ վերելակից սկսած մինչև Մյունխենյան խայտարակություն եւ դրան հաջորդած մի շարք այլ խայտարակություններ, որոնցից ամենավերջինը Եվրոպարլամենտի ընդունած բանաձևն էր, որտեղ ոչ մի փոփոխություն էլ չի եղել եւ ես մաքսիմալ դեմ եմ, ոնց են մեզ խափում այդ առումով, հա, իրանք կոնկրետ ցույց են տալիս, որ մեր կողմը վարել է շատ սխալ քաղաքականություն եւ ազգուրած քաղաքականություն եւ իրանց զսպաշապիկը մենակ մի վերնագիր էին տեսել Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը հանդիպել են ես կրկնել եմ կրկնում եմ եւ կկրկնեմ որ ոչինչ այդքան չի սարսափեցնում թուրքա-ադրբեջանական ծրագրերին որքան ուշադրություն մեր ազգային միաբանվածությունը Արցախյան հիմնախնդրի շուրջ այս ամբողջ գունավոր հեղափոխության տրոյական ձին նպատակ է ունեցել բեկանելու, պարակտելու իմенно Արցախի հիմնախնդրի շուրջ մեր միաբանվածությունը Եվ դա եղել է Էրդողանի վարած քաղաքականությունը շատ տարիներ առաջ, այն ծրագիրը ըստ որի Թուրքիան պատրաստում էր դեռևս 2000 թվականին գրոհել Հայաստանի վրա եւ միշտ Հայաստանը գրավելու այդպիսի ծրագրեր ունեն իրենք, այդ ծրագրերի շրջանակներում հիմնական սյուներից մեկը նա է, այդ որ լոբիստերին են, մեր հայկական լոբին են թիրախավորում, Հայաստանի ներքաղաքական դաշտն են թիրախավորում, Արցախում ԱՄՆ-ի կողմից վերահսկելիության կոմպոնենտի համար են լոբինգ անում, որպեսզի Արցախը Իրանի հետ չունենա այդ այսպես կոչված միջազգային հասարակության համար անընթեռնելի գործարքներ եւ որ այդ ինֆորմացիան, որը դուրս կգա այսպես կոչված միջազգային հանրության ձեռքը, հասանելի կլինի Թուրքիային եւ նա ավելի լավ կկարողանա մեր վրա որոշակի հարձակման գործողություններ իրականացնել, իրանց նպատակը եղել է մեզ պարակտելը Արցախ Հայաստանը Սփյուռքը չխոսեն մեկ լեզվով այդ իսկ պատճառով բերել են այս գործիչներին եւ ես ինչու եմ այսպես շատ հանգիստ խոսում կատակով եմ խոսում եւ այլն որովհետեւ եթե դա ընթերնելի չէր եւ չէր երևում մեր հասարակության աչքերում դեռևս 2 տարի առաջ իրանց էյֆորիայի հիպնոսի ու չգիտեմ ինչի Իսկ փորձագետներին շատ հայտնի է սա եղել դեռևս շատ տարիներ առաջ ապա հիմա ազգը թող տեսնի չնայած շատ դառը փորձի ու միջոցով շատ թանկ վճարելով դրա համար թող տեսնեմ թե փողոցից իրանք իշխանության բերածներին ոչ թե բերել են ինքնաբուխ ոչ թե բերել են որովհետև իրենք լավն են ոչ թե բերել են որովհետև իրենք չգիտեմ ինչ են այլ թուրքն է իրան բերել ու մեզ թակավոր կարգել ու դուք ֆիքսեք որ մենք պետք է ունենանք այնպիսի քաղաքական դաշտ Որի մասին ադրբեջանական մամուլը պետքա գրի ահ ու սարսափով, պետքա գրի շատ մեծ վախով։ Իրենք վախենում են, երբ որ մեր ղեկավարները միասին հանդիպում են։ Իրենք վախենում են, երբ որ մենք իրար հետ առնելիք տալիք չունենք, երբ որ մենք սև ու սպիտակ չենք։ Երբ որ մենք, չգիտեմ ինչ են ասում, նախկինները, նորերը եւ այլն։ Դրա համար է Նիկոլես Կարդաբալետը սաղ սարքել, անընդհատ մեզ շեղելով, անընդհատ մեզ պարակտելով, ինչ որտեղ սահմանադրական փոփոխությունների չգիտեմ ինչերով վախացնելով, որի պր թե ինքնս ձեզ բան, այն հների վատերին հեսա, այս կան իսկ ինքը նորն է, լավն է, կոռումպացված իդիոտ շանտաժիստ կլեոզնիկ հայվան անտերա։ Ոչ մի բան էլ իրանից չի ներկայացնում ինքը, աբսոլյուտն ոչ մի բան։
իր ամբողջ գործունեությունը կարգավորված է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։ Սա 80-ականների վերջը չի եւ սա Լևոնական 90-ականները չեն, որ գաս ասես սա սովետական մնացորդ օրենսդրություն է, այն մեզ հնարավոր չէ որևէ օգուտ տա, մենք չենք օգտագործելու, սենց ոնց կապրենք, նախադու ինչ որ սենց նոր օրենքներ կընդունենք, դեպի ժողովրդավարություն անցում իրականացնենք եւ այլն եւ այլն։ Մեր օրենսդրական դաշտը վերջին 20 տարիների ընթացքում անցել է հսկայական բարեփոխումների ճանապարհով, միջազգային կառույցների վերահսկողությամբ, ֆինանսավորմամբ, այդ կառույցների հետ մեր իշխանությունների համագործակցության պայմաններում եւ մենք ունենք այնպիսի կադրեր եւ մենք ունենք այնպիսի շկոլա, հանձին նույն մեր համանդրական դատարանի, որը շատ հարգված է, շատ մաքսիմալ հարգված է այդ միջազգային հանրության կողմից, նույն Վենետիկի հանձնաժողովը, նույն ԵԽԽՎ-ն, նույն Եվրոմիութենական կառույցները։ Եվ երբ որ նրանք տեսնում են այսպիսի մասնագետների դեմ հարձակում, իրենք դա չեն ընդունելու եւ Եվրոպան փողոցում չի հայտնում իր չընդունումը։ Ինքը չի դուրս գալիս փողոցում, չի գոռում, ինքը ընդունում է համապատասխան որոշումներ ու ցույց է տալիս համապատասխան գործիչներին իրանց տեղը։ Այդ իսկ պատճառով շատ ճիշտ է, որ Սահմանադրական դատարանի դատավորները ասում են, որ իրենք գնալու են մինչև վերջ եւ իրենք հասցնելու են այս գործը մինչև միետ եւ այդ է ճիշտը։ Սա 80-ականները չեն, սա 90-ականները չէ, տեղի չի ունեցել հեղափոխություն, եղել է սահմանադրական կարգի խախտմամբ, իշխանազավթում, պետության յուրացում, պետականության եւ իշխանության յուրացում, շնաբարո դուրսպրծուկ դրսի ագենտուրայի ուժերի հովանավորության ներքո։ Սա ֆիքսեք ձեր մեջ, ու այդ դմդմփուն, ու այդ չգիտեմ ժողովրդի մտահանիքն երկի մոջախն, չգիտեմ նիս խաղասեր են, բփրեջներ հանու խաղաղության էս ամեն ինչը, այդ բոլորը կեղծ օրակարգեր են, որոնք աղերս չունեն մեր համազգային կենսակերպի հետ։ Եվ ուրեմն աղերս չունենալով մեր ներքուստ արդեն իսկ ունեցած ազգային ինքնանկարագրի հետ, իրենք չեն կարող հայտարարել, որ իրենք ժողովրդավար են, նոր են, ինչ-որ ուրիշ համակարգ են ստեղծում։ Ոչ, իրենք գիտեն ինչի համար են եկել են Արցախ հանձնեն եւ իրանք գրփելու են, որպեսի հետո կարողանան փախնեն։ Բարի երեկո, բարև ձեզ։ Այ ինքը այս ձևով է փորձում իր այդ մեդիագրագիտություն կոչվածը, դա մեդիանգրագիտություն է, այդ պրոստը շիզոֆրենիկ, ինչ որ տենց կլյաուզնիկ, ինչ որ տենց բաների խառնուրդ է, որը ասում եմ հիմա ամբողջ այդ ամերիկյան, անգլիական համակարգը մերձավոր արևելքում շանտաժի լեզվով է խոսում բոլորի հետ, որպեսզի բոլորին տանի դեպի Իրանի դեմ պատերազմ։ Եվ դրա համար Հայաստանում ներդրումը կատարել են հենց այդպիսի էակի մեջ։ Սրանք չեն ձգելու։ Սրանք չեն կարողանալու հասցնել այնպիսի իրավիճակի, որովհետև ասեմ, ԱՄՆ-ի դեսպանատանը ձեռնտույան նման հայվան կենթանիների իշխանություն, okay, ոնց որ Արմեն Սարգսյանը անողնաշար, չգիտեմ այդ ԼՀԿ-ի պես, ես չգիտեմ, I don't know which side to go to, ես չգիտեմ, չկողմնորոշված չի, չգիտեմ, այն անտեր կովիդի տեստը ասում է բացասական դրական արդյունքներ, սրանց տարեք մի հատ տեսեք սրանց օրիենտացիան ոնց է աշխատում, բա աղջիկա տղայա ինչ է էլի, շատ հետաքրքիր է։ Այդ տեսակն է իրանց ձեռնտու, կոկոլի պես տեսակն է ձեռնտու, որտեվ իրանք անընդհատ մեզ պարակտված են պահում, այսինքն պալիբոմում մենք թույլ կարգավիճակում ենք, կամ իրանց պետքա կատարյալ քաոս, իրանց պետքա քաղաքացիական պատերազմ։ Ես այս շաբաթվա լայվերում հատուկ անդրադարձել եմ ամերիկյան ռազմավարությանը, ներկայացված իրենց փորձագետների կողմից, շատ կարևոր ուղենշային հղումներ, որ այսուհետ իրենք ներկայացնելու են Արցախը որպես ապօրինաբար Իրանի հետ համագործակցող պետություն, որպես այդպիսին մեր հետ խոսելու է սպառնալիքի լեզվով, խոստանալով, որ իրենք միմիայն պաշտպանելու են Ադրբեջանին, okay, այդ ամեն ինչը դուք միջազգային դիվանագիտական լեզվում կլսեք այնպիսի քնքուշ արտահայտություններով, ինչպիսին Եվրոպարլամենտի բանաձևն է, ինքը շատ քնքուշ է գրված։ Իսկ այ երբ որ դու ռազմագետներին ես կարդում, լոբիստներին, հա, որոնք իսկապես տարածաշրջանում իրականացնում են որոշակի պատերազմի տանող գործողություններ։ Այնտեղ ոչ մի թաքցված խոսքեր, ոչ մի sugar coating, ոչ մի շաքարի փոշի, ոչ մի բան չկա, այնտեղ ուղղակիորեն նշված է, որ այդպիսի արշավ են կազմակերպում, որովհետև չեն կարողացել Արցախի անկախության կարգավիճակից մեզ հերո ատրճանակա Կարմեն ջան, հազիվ մեկը գտնվեց, որ գործ ուզում անի։
Bella ciao, bella ciao, bella ciao, ciao, ciao. Կարող են ջան, ուզում առողջ լինես, ցավը տանեմ։ Ես ուզում եմ որ դու քեզ շատ լավ զգաս այդտեղ, որովհետև դու հրաշք ես։ Ես քեզ շատ եմ սիրում։ Եկեք բոլորս ասենք, թե մենք ինչքան շատ ենք սիրում Կարմենին։ Ես գժվում եմ իր գրած ձևի համար, իր ամեն ինչի համար։ Ու այդ ձևով իրանք մեզ թիրախավորելու են, հետո վերցնեն բզիկ անեն ու պարտադրեն այդ շակերտավոր խաղաղություն կոչվածը։ Ես դրա վերլուծականը ներկայացրել եմ, ես ներկայացրել եմ դրա հետին նախագծերը եւ նաեւ ներկայացրել եմ արդեն իսկ այս շաբաթ օրինակ Forbes-ում հրատարակված եւ մեկ այլ նորությունների պորտալում, հանրապետական պորտալ էր, արդեն ներկայացրած, որ մենք պետք է լսելի դարձնենք, որ Իրանը ապակայունացնում է Անդրկովկասը, այսով այնց բութ մատուղարկում մեսիջով մի արեք ժողովուրդ ջան, խոսում եմ, մտեք հետո։ Եվ իրենք թիրախավորելու են մեր շրջանը, այսինքն իրանց այստեղ ինչն է հետարքի, իրանք ընդունում են, որ այն ստատուս քվոյի դիվանագիտական բանաձևը, որը դե յուրը եւ դե ֆակտո բերել եւ կանգնեցրել էր Սերժ Սարգսյանի վարած քաղաքականությունը, տեղ չեր թողնում, որպեսի արևմուտքը լինի, Ռուսաստանի Դաշնությունը լինի, Թուրքը լինի, պարտադրեն ինչ որ ճակերտավոր խաղաղություն, պարտադրեն այդ փուլայինը, երբևէ ոչ մի նախագահ, բացի այս կոկոլ կոչվածից, երբեք չի սկսել բանակցությունը ոչ Արցախյան անկախության կարգավիճակից, երբեք այդպես բան չի եղել, երբեք Ղարաբաղի ադրբեջանական համայնք արտահայտությունը չի հնչել որպես լեգիտիմ սուբյեկտ մեր երկու արցախցի նախագահների բերանից։ Երբեք նրանք չեն բարձրացրել որևէ Ղարաբաղի ադրբեջանական համայնքի սուբյեկտայնություն, առավել ևս նսեմացնելով Արցախի հանրապետության պետական ինստիտուտների սուբյեկտայնությունը։ Այսինքն այս կեղծ օրակարգը, որ Չերեզնիկոլ արևմուտքը փորձում է մեզ ստիպել, իրենց իսկ ընդունմամբ շանտաժի լեզու է, այսինքն միջազգային իրավագիտության եւ դիվանագիտության տեսանկյունից իրենք անզոր են։ Սա շատ հստակ ձևով դրված քաղաքականություն է եւ ասեմ ձեզ այդ դրված քաղաքականության հետևանքով, որ դեռ Թուրքը չի կարողանում հարձակվել։ Դա ընդունեք դա, չընդունեք դա, չգիտեմ ինչ ելնեք, չգիտեմ կավիչ կերեք, պատերը ճանգռեք այդ ձեներից, չգիտեմ ինչ ուզում եք եղեք, դա ձեր ասած, ձեր մերժած նախկինների ձեռք բերումն է։ Եվ այսօր տարածաշրջանում որպես աշխարհաքաղաքական ուղղվածություն դրված չի տնտեսական, սոցիալ-տնտեսական արդարության հաստատման օրակարգը որպես առաջնային խնդիր, ամենաառաջնային եւ շարունակաբար չլուծված մնացող խնդիրը անվտանգության եւ հստակ սահմանների խնդիրն է եւ մենք ապրում ենք այդ տարածաշրջանում։ Հասկանում եք, եթե որոշ պրադվինուտիներ, ինչ որ տենց երեխեք գնացել են, ինչ որ տենց համալսարաններում սովորել են, այդ, в общем, ուղեղալ լվացքի օբյեկտ են դարձել եւ եկել եւ Հայաստանում այդ գունավոր ձյուկի հետևից են գնացել, գունավոր հեղափոխության Դուք երբեք մի մտածեք, որ դա արվել է, որ դուք դառնաք ինչ որ տենց Եվրոպա եւ չգիտեմ ինչ։ Դա չի լինելու։ Եվրոմիությունը իր արտաքին հարաբերությունների տեսլականով չի կարող այլ գիծ վարել, քան այն, ինչ վարում է Ամերիկայի Միացյալ Նահանգները այն տարածաշրջանում, որ ինքը անվանում է մեծ մերձավոր արևելք։ Քաղաքական առումով, այո, իրենք հանդես են եկել, հանդես են գալիս եւ կգան երևի, եթե մենք իրենց հիմա բուանենք այս պարլամենտի բանաձևից հետո, շատ էսպես գեղեցիկ թովիչ քաղաքական հայտարարություններով, բայց կարևոր է հասկանալ ոչ թե քաղաքական լեզուն, հա, Աստվածաշնչի ասած ոչ թե իրանց խոսքերով պետք է իրանց դատեսալ իրանց գործերով։ Դուք պետք է տեսնեք, թե ՆԱՏՕ-ն ինչպիսի գործունեություն է իրականացնում։ Ինչ ձևով են մեզ ցանկանում տանել իսրայելա, սաուդական, արաբիական եւ թուրքական այս մերձավոր արևելյան երանգյունու տակ, ինչպիսի կոնֆետներ ցույց տալով, ու ինձ համար ամենացավալին այն է, որ այս կոնֆետներից կերել են քրդերը։ Ու ես չեմ ուզում նույն կոնֆետից ուտեմ ինչ որ քուրդը։ Այս շատ հայկական կոնցեպտ է, ես որ հիմա ասում եմ։ Քուրդը, որի ձեռքով 100 տարի առաջ մեզ կոտորել են, որովհետև իրեն խոստացել են դու իրան կոտորի, ես իրա տունը քեզ կտամ։ Հիմա էլ ոչինչ չի փոխվել։ Իրանց այդ կոնֆետով խաբել են ու իրանք ոչ մի բան չունեն ու չեն էլ ունենալու։
Այս նույն կոնֆետը մեզ են ցույց տալիս, մեզ պարտադրում են մի բան, որը դե յուրե իրենք իրավունք չունեն անելու։ Եվ իրավունքը եւ դիվանագիտությունը այս դեպքում միջազգային հարթություններում այնպիսին են, որ մենք պարզապես պարտավոր ենք այդ իմ նշած միաբանվածության համատեքստով ուղղակի բոլոր կողմերին հիշեցնել, որ սա է մեր իրավական պահանջը։ Всё, մենք ոչ մի օրենք չենք խախտում։ Այդ լեզուն իրանք հասկանում են, բայց դա ասող է պետք։ Նիկոլը ասող չի, Թավիշը ասող չի։ Իրենք նպատակաուղղված ձևով մեզ քանդում են։ Ու մենք եկել ենք, որ այսինքն օղորմի ասենք, այն բոլոր կողմերին, մեր հասարակության ներսում, որոնց մինչև այդ մենք ինչպիսի գույն ելնելը չգիտենք։ Մենք չգիտենք հող հանձնող չի, ինչ է մտածում հայրենիքի մասին, ինչ չի մտածում հայրենիքի մասին։ Արմեն Սարգսյանի CV-ն որ կարդում ես, հասկանում եք, մայր հայրենիքը իրան ինչեր է տվել։ Ինչպիսի հնարավորություններ է տվել, նույն խորհրդային Հայաստանը, նույն հետ խորհրդային Հայաստանը, չէ՞։ Ինչպիսի այդ մայր Հայաստանից ստացածի շնորհիվ ինքը ինչպիսի կարիերա է սարքել, ինչպիսի ազդեցիկ ընկերներ ունի աշխարհում, ինչպիսի մեծ հսկայական քաղաքական գործիչներ։ Եվ իրան Հայաստան բերել են, որպեսզի ինքը այդ կապերը օգտագործի հանուն հայրենիքի։ Ոչ մեկ չի իմացել, որ ինքը շան տղա է։ Ոչ մեկ դայակ չի ոչ մեկին։ Ինքը չափահաս, գիտակից ձևով այդ ուղին բռնած մեկն է, որը հայրենիքով աճել, մեծացել, հզորացել է, մարդը դառը ընկել է մեյդան։ Այդ մարդը ընկած մեյդանում ժամանակ ինչքան որ հանդիպել է ազդեցիկ գործիչների, ինքը Հայաստանի շնորհիվ է դրան հասել, ինքը չի օգտագործում դա հանուն հայրենիքի, ինքը օգտագործում է հանուն իր բոշկով նավթի։ Հասկանում եք, իրան կանչում են, որ ինքը հայրենիքը ոտքի հանի, ինքը որոշում է չէ։ Ու դա ոչ մեկ չի կարա իմանա։ Ձեզնից շատերը, որ սենց ասենք ասում եք ով բերեց Արմեն Սարգսյանին եւ այլն, դուք Նիկոլի կողքը կանգնած եք եղել։ Դուք էլ չեք տեսել Նիկոլը ով է։ Չեք հասկացել Նիկոլի բնույթով ինչ է, բայց ասենք 2000 որթվերից գրել եմ Նիկոլը ով է, ինչքան Facebook-ում ինձ հիշում եմ, ես ինձ ժամանակ առ ժամանակ, որտեղ ես ինչքան հակի ցույց նայել եմ, այդ ՀՇ-ի ցույցերը, չգիտեմ, այդ սորոսները տշած աղանդավորների, в общем, այդ հիմարների ցույցերը տեսել եմ, ես հասկացել եմ ինչի համար է դա կատարվում, ես իմ այն թվերին, որ ես էի հասկանում, դուք այսօր որ Սերժը իբր թե քլնգում բախի Արմենին բերեց, դուք Նիկոլ եք բերել, դուք Նիկոլի կողքը կանգնել եք։ Հա, այդ նույն կուսակցությունները ընդդիմության, իմանալով ինչ շուստրի, շիզիկ, ինչ կլաուզնիկ, ինչ զզվան կերպար է, դուք պրոստը տուպը գնացել եք պետության դեմ, ասելով որ չի ամեն ինչի համար Սերժն է մեղավոր, այս ինչը Սերժն է մեղավոր, չեք մտածել, չեք հասկացել, որն է ռազմավարության տարբերությունը Լևոն Տեր-Պետրոսյանի եւ ասենք Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի իշխանությունների օրոք օբյեկտիվ գնահատականի ընդունակություն ոչ մեկը չի ունեցել։ Հետո Արմեն Սարգսյանը կարող է ուրիշի օրոք ըլներ նախագահ, եթե չմերժեիք։ Ու այսպես իրան սանձարձակի պես չպահեր, մտածել եք դրա մասին։ Սիրուն դնես այդ տեսակ դավաճան հայվանին, որ սենց ասում է թշնամուտ ավելի մոտ պահի, դնես ու իմանաս ինքը ում հետ է հանդիպում։ Այ օրինակ հիմա ինքը քանի Հայաստանի Հանրապետության նախագահ էր, ինքը մեր բյուջեն օգտագործելով, մեր միջոցները օգտագործելով, ինչ գեղ ու չգիտեմ ինչ Էմիրատներում այդպես գեղ չի թողել, որ չի գնաց։ Սա ուլերի հետ հանդիպել է Մերձավոր Արևելքի, չգիտեմ ինչի։ Մի հատ կտենանք itinerary-ին, ձյաձի սուրա գնացե, խիա գնացե, ինչ մի խերենք տեսը սրա հանդիպումներից, չէ՞, պետք քթի տակ պահես։ Ուստի պես, որ ինքը այդ ցանցը, որը ունի, օգտագործի հանուն հայրենիքի։ Հիմա տենց ընկել է իրապեսների շայքի մեջ ու սենց է իրան պահում։ Ու մենք ֆիքսում ենք, որ ինքը այսպիսին է բնույթով։ Ֆիքսում ենք, որ ԼՀԿ-ի Էդմոնը բնույթով օեկ է, բնույթով տրյապկա է, բնույթով դավաճան հայվան է, բնույթով պատեհապաշտ, մորթապաշտ, երեսպաշտ, այդսաղ պաշտերը в общем դրեկտ է։ Այդ տենց կերպար է, բա պատի ֆիքսվի սա, թե չէ, մենք ոնց ենք ուրիշ դաս սովորելու։ Մենք հրաժարվում ենք ուրիշների դասերից սովորենք, մենք չենք սիրում, ոնց որ մի հատ աֆիցիանտ կա պուճուր երեխայր ինձ տենց, ինքը պուճուր երեխայ մի 22 տարեկան աղջիկը, փողոց փագած, սենց է անում, ասում եմ քաղաքականությամբ եթե չզբաղվեք, քաղաքականությունը ձեզնով կզբաղվի, Պլատոնն է ասել, ասում է ես Պլատոնին ձեռնոց եմ նետում, մի հատ թող նետի,
Հետո գնա Պլատոնի հետ ասենք բանի հրաձգության, էլի։ Ասենք ով կգյուլլի, պետք է գյուլլվի։ Պետք է գյուլլվի իր ատգիտության համար, ինքը պետք է գյուլլվի։ Պլատոնի ձեռնոցն է տող աֆիցատկա աղջիկա Երևան տեղ գիտեիք։ Կոնկրետ սևերի օբյեկտում աշխատում է, կոնկրետ սևերից չալաղած չայվոյները ստանում է, բայց հելնում ընկնում է, փողոց մողոց է փակում, Նիկոլ, Նիկոլը տալիս է կյանք ինչ-որ բան։ Երկրին անվտանգություն չի տալիս, չէ։ Հետո վաղը կարող է տենց սիրուն թուրքերենով խոսալու ծլնես, թե ոնց ես դու Պլատոնին ձեռնոցն ետում, արդեն թուրքերի կողմից սեփականաշնորհված ռեստորաններում։ Այս սա է պետք որ իրանք հասկանան։ Այս սաղ այս ջայլ սերունդը, որ հավայ փողոց են դուզ գալու սենց գորգռում են, իրանք պետք է սովորեն։ Ինչ բան է սահմանադրական դատարանը, ինչ բան է ազգային ժողովը, ինչ բան է ծախված ընդդիմությունը, ինչ բան է հայրենիքի պաշտպան գեներալը, ինչ բան է այն կուսակցությունը, որը վերաբնակեցման պրոյեկտներ է իրականացնում, իրանք պարտավոր են դա իմանալու։ Եթե իրանք ասում են ես պարտավոր չեմ դա իմանամ, ես պարտավոր եմ հայտույքս ոնց ասես օպերացիանը լմ քուչեկը մանգամ, չգիտեմ Instagram-ը Մեսյանեյան, իսկ Լյուբոյ կառավարություն պարտավոր է իմ այդ հետույքը ապահով պահի։ Ուրեմն պետք է ասես չէ, այդ լոքշությունից անգլիացի կունը, որ սա աշխարհի իր ջեբն է։ Այն ձեր նախագահը ներառյալ։ Եթե ուզում ես այդ լոքշից ունենաս, նախ եւ առաջ մինչեւ հետույքովդ այսպես զբաղվելը, ուղղուդ պետքա զբաղվես։ Մենք պետքա դա ստիպենք։ Առանց ամաչելու, առանց թաքնվելու, մենք պետքա բացատրենք, որ քաղաքական դիշովի PR-ը ու ձեր երկրի իմիջի անկումը, երբ որ ձեր շիզիկ անասուն փողոցայինը ստիպում է քո արտգործ նախարարին դուրս գալ փողոց ու դիմակ բաժանել, ու եթե արտգործ նախարարին չեն ստիպել ինքը հելել իր խոդով ամանեկել, այ այդտենց իր խոդով դիմակ բաժնող այդտեն շպագատ ժպիտով, որ դաժե մասկի տակից է զգացում կերպարը, չպետք է լինի քո արտգործ նախարարը 83% շրջափակված սահմաններով ու անգլիական hard talk-ում ինչ որ իր հայրենասիրությամբ աչքի չընկնելով, բայց իր հայրենակցին Երևանում ասելով դու ինձնից հայրենասեր ես, ես քեզնից հայրենասեր եմ։ Մենք սաղս քեզնից հայրենասեր ենք, որտեղ մենք դες դիշովի բաներ չենք անում։ Ես կոնկրետ երկիրը համավարակի տված, մատնած, մարդկանց առողջապահական անվտանգությունը պոլիշոր սարքած, իրանց սնանկացրած, հայվան անասուն վարչապետի համար չեմ հելնի փողոց, ու ինչ որ իրա երեսը, որ այնքան կեղտոտ է, այնքան փնտի, այնքան փրչոտ է, այնքան հոտած է, հելնեմ այդ հոտած փրչոտ երեսը, իբր թե ազատեմ, իբր թե իրա ռեյտինգը իմ շպագատ ժպիտով բարձրացնեմ, խետ հայվանը արժանի է իմ ժպիտին։ Այսենց իմ նման մեկ պիստոլետ դներ այսենց ռեմանիտ մեջ, խաղալիք, այս ձևի չէ, որ սենց չի երևում խաղալիքա թե չէ, են պլասմասովի վարդևորի բաներից, ագնը ջան, ատենց մի անգամի ժոստկի զենքի մի անցի, տես թույլ տղա ես, դու կարողա չդիմանաս, դու մամեդյարվեց ժպտալով խոսացող տղա ես, են պլասմասովից կվերցնես, նիոնովի գույնի բան, որ լգբտներնը չնեղանեմ բան, այսպես մեջը ջուրն ավսյակի կպայս, այսպես կդնես ռեմանիտ մեջ բանը, տես դուս կգաս, հա, ատենց այդ քո պրոցեսն է, էլի կոկոլի դեմ Այդ օրը, որ բռնաբարվում է սահմանադրությունը, հելելեք փողոցներում ու դուք յանամ դիմակ եք բաժանում, եւ որ դուք եք պատճառը, որ այդ հայվանի ականջից չեք քաշել հələ մարտի 1-ին, որ հիմարի մեկը տունը վեր են գիր, կոնկրետ արտգործ նախարարությունում ինֆորմացիա չունեին, համավարակի հետ դիմակայման միջոցառումների ինչպիսի ծրագրեր են մշակվում այս կամ այն պետություններում, հա? Զանգի խոսքի Հունաստանում դեսպանին հարցնեիք, ասեք այդ ոնց է, Թեոդրոս այդ ո՞վ է Թեոդրոսը, հետո այդ համավարակաբան, համաճարակաբան, առողջապահական համակարգի կառավարիչ եւ այլն եւ այս դեպը համես տղեն։ Այդ խելոք սենց հանգիստ ձենով, փուճուր, սենց խոսացող, որ սենց չի թողում մարդ մեռնի։ Վիզ դրած իր ստրատեգիայի հիմնական նպատակը եղել է, որ քանի որ մենք չգիտենք այս կենթանին ինչ կենթանի է, եկեք նենց անենք, ինչքան կարելի է քիչ մարդ մեռնի։ Եկեք իրար սիրենք, ու ոստիկաններն են դիմակները բաժանելուց եղել, թավիշ, զորիկ, sorry, արտգործ նախարար պարոն Մնացականյան, ոբշեմ ես իվայլն, չէ, զորիկ, ոստիկաններն են դիմակները բաժանելուց եղել, ես Հունաստանից այդ փորձն եմ տեղափոխել, ձեզ փոխանցել լայվով, ոչ թե նախարարները, Որտեւ այս երկրում եթե նախարարը հելնի քուչեկը տենց բաներ անի, այսպես կծեծեն, այսպես հոտած պամիդորները, օխլոս չկա է, կհանեն հոտած պամիդորները գլխին կլցեն, կասեն սով ես դու արա։ Ստեած առողջապահական կրիզիսի մեջ ելել ես դու քո բանը, կուսակցության ինչ որ PR-ով ես զբաղվում, հո դու անասուն չես արա։ Ատենց երկիր է իմ երկիրը դարձել։
Даже Մակրոնն է արդեն վայնի ֆորմով ֆրֆռում։ Հասկանում եք ինչքան թեժ է իրավիճակը։ Դուք հասկանում եք, որ Շոյգուն ու Լավրովը ասում են մենք Անկարա չենք գալիս բանակցությունների։ Երբ որ Լիբիայում արդեն իրարը հակնում ամբողջ աշխարհը, ամբողջ համաշխարհային պատերազմի մինի սցենարը այս պահի դրությամբ զարգանում, որ նույնիսկ Սիրիան, պատերազմի մեջ գտնվող Սիրիան, այսօր հայտարարություն անում արտգործ նախարարի մակարդակով, թե Լիբիայի պատերազմում իրենք որ կողմին են տեսնում որպես արդարացի կողմ ու պատրաստ են աջակցություն ցուցաբերել։ Սիրիայի պատերազմի մեջ գտնվող Սիրիայի արտգործ նախարարը Իրանի արտգործ նախարարն է քանի անգամ գնում Մոսկվա գալիս ես չեմ տենում արանքում կանգնի Զորիկին ասի Զորիկ ջան կյանք ջան ելի մի հատ սիրուն հայկական ճայրից սարի բան մի հատ դիր մի հատ լոխումն է իմ կողմից կյանք մի հատ նստենք երկուսով խոսանք էսի չա կատարվում ախպերս ես ո՞նց ալնելու սենց Այս մեր սիրուն համագործակցությունը Արցախում բարում դու գիտես որ Արցախի անկախության կարգավիճակի հարցում խնդիր չկա մեր հետ մի հատ տենանք ինչ ենք անում Հն Զորիկ, դու դիմակ բաժանելու ժամանակ ունես, դու Իրանի ու մյուսների հետ խոսալու ժամանակ չունես, գերի եմ պամ, սաղդ գերի է կարա, ես իշկատ գերինգ աս տղամարդ կա այդ երկրում, ու դու գիտես, որ այդ խուճուճի PR մանյանն է, գիտես խուճուճի սարկացն է, հելնեք դիմակներ բաժանեք եւ այլն, որտեւ խուճուճն է մեղավոր, որ մարդիկ մահանում են ու հիվանդացել են ու դեմը չեն կարել ու խուճուճն է մեղավոր, որ ինքն էլ իր մարդն էլ սուտ են խոսացել, որ իբր թե իրան կորոնավիրուս են կպել, այդ ստին իրանց երեխեքին են մասնակից դարձրել։ Դու ստատախոսի համար հելել ես դիմակ ես բաժանում, գիժեք դուք Սահմանադրությունը այն բանից արած օրը դուք չեք հասկանում, որ եթե չլինի այս պետությունը, դուք պաշտոն չեք ունենալու, դուք ոչ մի բան չեք ունենալու, դու ում համար ես դիմակ բաժանում։ ԿՊ-ի ժպիտների քաղաք, դիմակները քաշում եք, всё, ժպիտները cancel ա եղել արդեն կոնկրետ Ես հպարտանում եմ իմ քաղաքական թիմով, արդեն էլ քաղաքացիներով չի հպարտանում, իր քաղաքական թիմով է հպարտանում, թե ոնց դիմակայեցին այս կորոնավիրուսը, թե ոնց 88 ձենով ամուսարև 88 սաղ կողմ օրենք են անցկացնում, ինքը հպարտանում է իր քաղաքական թիմով, այդտեղ դու ունես 88 հայվան ոչխարների հավաքածու։ Ու դու ես գալիս 21-րդ դարում Քաղաքական գործիչ, ասում ես հպարտանում ես քո թիմով, որը 88 կողմ անցկացնում է սենց օրենք, ես կմեռնեմ։ Ու քեզ թվում է, թե քեզ լրջորեն եմ վերաբերվելու, խնդալու բան է, խնդալու բան է։ Օղորմի այդ ձեր կատեգորիայի բոլոր գործիչներին, այս լայվը, այդ party-ն է, ձեր օղորմաթաս party-ն է։ Որտեվ հերիքա մենք 10 տարի նայում ենք ձեն չենք անում, ձեր դրածում միտինգները, ձեր սորոսական կանտորաներից ստացած փողերով Հավայի տեղը ինչ որ բաներ սարքելը տիպո օй տրանսպորտի գինը ավելացնում են, արագ դեպի հեղաշրջում, անպայման փողը հեղաշրջումը պետք անպայման սենց, չգիտեմ այս ինչ ամյակը առանց այս ինչանի, այս ինչ ամյակը առանց այն ինչանի։ Իա, մեկ է Հայաստանի Հանրապետությունը առանց Հայաստանի Հանրապետության, ասենք թե։ Հետո Привет, Нарек ջան, մերսի, միանում եք սենց, զենք են գակես, ատեն էլ չեմ դիմանում, այս չեք տեսնում, որ ամբողջ ռեգիոնը, որ պատրաստվում է, կակ մինիմում, պատերազմական ժամանակաշրջանին հարիր բանակցությունների, որը տեղի ունենալու սեպտեմբերին եւ երաշխիք չկա, որ այդ սեպտեմբերյան հանդիպումը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամների տալու է ինչ որ իսկապես մնայուն երկարաժամկետ Պարզ ճանապարհաքարտեզ, թե երկրագնդի տնտեսությունը ինչպիսի հունով կընթանա, ինչպիսի համակարգով, այնպիսի մեծ խնդիրներ են մեր արչև ամբողջ հասարակությունների, արչև ծառացած, որ իսկապես այն պետությունը, որը իր կամավոր քայլերով հետդարձ է կատարում դեպի միջնադար, դեպի 88 հոգին այսպես քվեարկեցին, չգիտեմ, ԱԱՑ պետը պետքա լինի 29 տարեկան լակոտ, որը ձեռմեռակցում ռուս աղջիկեքին ռուսական երկաթգծեր կազմակերպությունում ասենք, Այնտեղ չգիտեմ պաշտպանության նախարարի մասին ինչ էր հանում, այս շքերթին գնալուց առաջ, սահմանադրությունը ձեռքով վերցնում խեղդում է, որ նման ձևով ինքնասպանություն գործողին, նման կոպիտ խախտումներ, սխալներ անող պետությանը տարածաշրջանում, ոչ ոք իր օրակարգը թողած չի գալու փրկի, ոչ ոք իր օրակարգը թողած չի գալու տիրություն անի կամ դայակություն անի, չկա իրենց մոտ այդպիսի առաջնային խնդիր, չկա այդպիսի բան։
կօգտվեն բոլորը, կկորցնենք մենք։ Ու մենք արդեն կորցնում ենք։ Ոչ մի կոկոլ, ոչ մի մոկոլ, ոչ մի պրիկոլ, ոչ մի բան, ինչ էլ ուզում է ղժղժան, չի փրկելու այդ իրավիճակից։ Ու խայտարակությունը, որ տնտեսության նախարար, փոխնախարարը, ֆինանսների նախարարը, արտգործ նախարարը, այս աշխարհաքաղաքական ճգնաժամի օրերին ոչ թե խոսում են քաղաքացիների հետ ու հստակորեն ասում, այո, սա կլաուզնիկ հայվանա, որի պատճառով մեր երկիրը այսքան կորուստներ է կրել եւ այլն, դնում են ու պատգրվայոտ։ Այս արդեն հանցակցություն է։ Ձեր այս պատգրվանյը ինքը արդեն հանցակցություն է, դուք մասնակից եք դառնում։ Ու չի ստացվելու, որ դուք սաղը, այդ ձեր դմդմփուի շարը գցեք մենակ Նիկոլի վրա։ Դուք սաղը դրա մեջ ունեք ձեր ներդրումը, սաղը փայատերեր եք դրա մեջ։ Բոլորդ երեք հանցագործություններ եք գործել, բոլորդ։ Ու դուք չեք ունենալու քաղաքական որևէ ապագա, ձեզ ոչ մեկ ինչ որ հաշվի հարդար վենդետաներով ոչ, չի սպառնում։ Սիրուն, օրեսդրորեն իրավական դաշտում հատ կնստեք։ Ում են բացատրում, ինձ լսում են, Ալլա ջան։ Խնդիր չկա, շատ լավ է լսում են, իսկ գիտեմ, որ լսում են։ Ու սա միայն իմ կարծիքը չի, որ ես իրենց փոխանցում եմ, ես իրենց հիշացնում եմ, իրանք ինչ տարածաշրջանում են, հասկանում եք Իրանի եւ Թուրքիայի հետ սահման ունեցող երկիրը, որը Ռուսաստանի Դաշնության հետ իր գավառամիտ հալով իր արևին պահմտոցի է խաղում, ինքը նույնիսկ եթե ինձ չլսի, նույնիսկ եթե իրան թվա թե ինքը ինչ որ MVF-ից հերթական ստացած վարկով ու չգիտեմ ինչով մի երկու օր էլ ազգի աչքին թոս փչելու, իմ ամբողջ արածի իմաստը որն է, տարածաշրջանի իրադարձությունները իրենք օբյեկտիվորեն այլ կերպ չեն զարգանալու, իրենք օբյեկտիվորեն այլ օրակարգ են պարտադրելու նրանց։ Ես իմ պարտքն եմ համարում, որ մենք ներկայացնենք, որ ահա այս տեսանկյունը մենք հենց ձեր երեսին ասում ենք, դուք սրանով եք զբաղված։ Որտեվ չի կարելի, որ մենք առանց ձայնի, առանց չգիտեմ ինչի, այդ 52%-ը, որ չգնացին, քվեներ չտվեցին եւ այլն, դե բա մի հատ տեսնենք ինչ ալնում, հետո կմտածենք։ Տեսնելու նայելու ժամանակ չունի 3 միլիոնանոց փոքրիկ ազգը, որը ունի հին Հայաստանի չափ մեծ խնդիրներ։ Ունի շատ փոքր ռեսուրս։ Մենք չունենք լուր նստելու եւ նայելու եւ դիտարկելու։ Դրա համար ես շատ կոշտ ձևով քննադատում եմ հատկապես այն կուսակցությունների հայտարարությունները, որոնք շատ չեզոք են։ Ասենք ասում է, այս գործընթացները պետք է դադարեցվեն։ Սենց, չասեմ, որ կուսակցությունը 2 օր առաջ վատացել էին, նեղացել էին, բայց դուք գիտեք ով եք, որտեվ գիտեք ինչ եք գրել դուք։ Այդ որ տենց երրորդ դեմքով գրում եք անորոշ, գործընթացները պետք է դադարեցվեն, ում նկատի ունեք, ով է դադարեցնողը, դուք Նիկոլին եք դիմում։ Դուք չգիտեք, որ Նիկոլը ոչ մի բան չի դադարեցնում։ Այսինքն դուք այդպես բան կուսակցություն եք ու չեք ասում են ինչ օրինակ, որ գրված է ՀՀԿ-ի հայտարարության մեջ, որ գրված է Նիկոլը պետք է հեռանա։ Ու իրանք հետամուտ է լինելու Նիկոլը հեռանա։ Այդ է լուծումը։ Ասենք դուք ինչի տենց չեք գրում, հետո գալիս ինձ նեղանում եք, թե բան չես այս մեկի մասին սենց խոսում, իսկ մեր մասին սենց։ Դուք ինչ եք գրել, իրանք ինչ են գրել։ Ու Էդմոն Մարուքյանի մասին են սիրուն կուլտուրական բառեր եք ասում, ու չգիտեմ Արմեն Սարգսյանի մասին, պետք չէ ձեր կուլտուրա, անցել է։ Պետք է դուք, ինչպես որ Վանեցյանի հայտարարություններ այսօր, իրերը անվանեք իրանց անունով, եթե դուք իսկապես քաղաքական կուսակցություններ եք, որոնք որևէ հավակնություն ունեն մեր վաղվա իշխանությունը դառնալու, այսօր եթե դուք չեք ասում, որ դուք պատրաստ եք կռվի եւ պայքարի, Եվ չեք միաբանվում, որտեղ ձեզ թվում է թե կամ ձեր շուրջը պետք է միաբանվեն, կամ էլ ձեզ իբր թե լսեց Նիկոլը, վախեցավ ձեր եսիմ քանի գույնանի քարտերից ու 3 հատ նախարարական պորտֆել հանեց տվեց։ Ու դուք կգնաք ձեր տներով, այտենց երկիրը փրկվում է։ Չի փրկվում, չէ՞։ Մերձավոր արևելքի հայությունը առավել եւս։ Այսինքն ձեր քաղաքական էժան չարչիությունը ինքը ոնց ասեմ, Սադախլուի բազարի այտենց վիճակա, ես ձեզ առաջարկում եմ ու տալիս եմ համապատասխան այսպես զինանոցը, որ դուք սիրուն Լաֆայետից առևտուր անեք, մի քիչ այտենց կլասը լինեք, իսկ կլասը սիրում է ուղղակիություն, ինչպես որ կա, իրերը այդպես էլ անվանել, այդպես է Անգլիա դարձել, and no, they did not keep calm, իրանց ինչ որ պետք է, սիրուն վերցնում են, ու մենք էլ պետք է ինչ որ մեզ պետք է սիրուն վերցնենք,
Դուք չեք պատկերացնում այդ կոնտրաստը, երբ որ ես տեսնում եմ ինչպես է Իսրայելի ներկայիս իշխանությունը հետամուտ Պաղեստինյան հողերի անեքսիան իրականացնելու, ինչպիսի ներքին եւ արտաքին քաղաքական դաշտի փոփոխություններ են նրանք անցնում կորոնավիրուսին դիմակայելու պայմաններով հանդերձ, ինչպիսի զգոնությամբ, միաբանվածությամբ, պահպանելով իրար միջև բոլոր տարաձայնությունները, ու հետո երբ որ ես բացվում եմ եւ կարդում եմ Հայաստանի Հանրապետության ու Արցախի Հանրապետության որոշակի համագործակցության այսպես կոչված տարեր, տեսնում ինչով է զբաղված իմ արտգործնախարարը եւ իմ պաշտպանության նախարարը, եւ ինչով է զբաղված եւ ինչպես է արտահայտվում Իսրայելինը, ես լիրավ իրավունք ունեմ, ուղակի դուրս գամ ու ձեզ ասես մի հատ դրցնեմ, քաղաքացու կարծիք հայտնեմ։ Որտեվ դուք ինչ-որ շատ սովորեք, քաղաքացու կարծիք չլսելով, ձևացնել իբր սաղ ձերն է։ Ու ասել, մենք լիգիտիմ ընդունված ենք, լիգիտիմ ընդունել են ինձ չգիտեմ ինչ, ասում եմ։ Լիգիտիմությունը դա մի բան է, էդ էլ է Պլատոնը ասել, որը քիչ է կառավարելու համար։ Լեգիտիմ ձևով ընտրված կառավարիչը նաև պետք է ունենա լեգիտիմ կերպով իշխելու կառավարելու հմտություն։ Դուք լեգիտիմ ընտրվել եք եւ ձեզ պահում եք ոչ լեգիտիմ։ Դա էր այսօր ասում Սահմանադրական դատարանի դատավորների հայտարարությունը։ Դրա մասին էր խոսում Վենետիկը, դրա մասին է խոսում ԵԽԽՎ-ն եւ շատ շուտով նաև Եվրոմիությունը։ Երբեք այնինչ կատարվեց թե ԲՀԿ-ի դեմ, թե Ռոբերտ Քոչարյանի դեմ, թե ՀՀԿ-ի դեմ, մյուսների դեմ, երբեք Եվրոմիությունը չի թողելու անարձագանք, որովհետև այստեղ գործում են օրենքներ։ Իրենք շատ խստորեն են գործում։ Այնքան խստորեն, որ առհասարակ կարիք չկա, որ որևէ եվրոմիութենական գործիչ դուրս գա ու այդ ձեր ղժղժի լայվերի պես ինչ-որ բաներ սպառնա, ինչ-որ գորգրա, պետք չի։ Ինքը անձայն դրոնը, եվրոմիութենական մոտեցումը, օրենսդրականության լեգիտիմ կառավարման առումով ինքը անձայն է ամեն ինչ անում, ու դուք դա ստանում եք։ Այսքանը, այնպես որ այս վերջին օղոր-մաթասը բարձացնենք, օղորմի լուսահոգի Հայաստան կուսակցությանը, օղորմի Ելիզավետովիչին, իմ համար ուրախացնողը այն է, որ շատ ավելի է հստականում դաշտը, շատ ավելի հաճելի է կարդալ Վանեցյանի նման հայտարարությունը, շատ ավելի հաճելի է կարդալ ինչպես Մեկ Հայաստան կուսակցությունը հետամուտ է իրավական ճանապարհով պատասխանատվության ենթարկելու, շատ հաճելի է կարդալ Արփինե Հովհաննիսյանի բացատրությունները, դրանք վերծանելը, ինձ թվում է մենք ինքներս մեզ քանի դար է պարտքենք նման մոտեցում եւ գտնում եմ, որ մենք չենք տալու իրենց քաղաքացիական պատերազմի իրանց այդ գցած կուտը ուտելու հաճույքը։ Մենք իրանց շատ մեծ տհաճություն ենք պատճառելու քաղաքակիրթ լեզվով այս ամենը կարգավորելու գործընթացում։ Ու ոչ մի բան չենք կորցնելու, ոչ մեր հողը, ոչ էլ մեր ինքնությունը։ Իզեն, առաջ, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Շատ մերսի, որ միացած լսեցիք, Աստված տա։ Ավելի ուրիշ տոներով, ուրիշ նոտաներով զնձ լայվեր անցկացնենք։ Պաչիկներ ձեզ, բարի գիշեր, մերսի։